ամեն մարդ ունի իր տարբերակը, իր պահանջը, ինչ կնանք ասենք։ Ստեղ հարցը այնտեղ է, որ ժողովուրդ ջան, արեք սպես ենք, որ ասենք կոչ է, մենք քաղաքական դաշտից հեռու մարդիկ ենք, ասենք կոչ է, որ մեր կոչով մենք կոչում ենք ամբողջ մեր հայ ազգի ժողովրդին, թե կապրին տեղում, թե Ռուսաստանում, թե Ամերիկայում, ում ձեռը 1%-ի հնարավորություն կա, թող թասիբ ունենան, քաղաքականությունը դնեն մեկ կողքի, սև ու սպիտակը դնեն կողքի, ուղղակի կպնին մեր այս հայ ազգի գործին, որովհետև ասենք շատերը պատկերացնում են թույլ, ասենք ինչ որ բան է, բայց չէ, ասենք շրջափակման մի հատ առաջի փուլն է, իմ կարծիքով։ Դե թող, դե վсё, թող մեր հայ ազգի կոչս իմ հայ ազգի մեր բոլոր բարերարներին է, կապ չունի, ինքը կունենա պետական լծակ, թե ուղղակի բարերար է։ Մենք ունենք շատ այդպես ուժեղ մարդիկ։ Թող գան ամեն մեկը իրանց վայրից, Ռուսաստանում է բնակվում, Ռուսաստանում 1%-ի հնարավորություն լծակ ունի, թող օգտագործեն այդ լծակը, կոչս հենց անմիջապես իրանց է, որ դուրս բերեն մեզ այս վիճակից։ Ինձ չի հետաքրքրել, իմ 90 օրս լրացավ, ինձ դեպորտ կենեն, թե ինչ կենեն, ինձ հարցը ստեղ իմ երկրիս ապրելաձևն է, որովհետև շուտով հունվարով, եթե սիկ բանի տեղ չդրեցինք, հունվարի 1-ով կրնան լրիվ փակեն, շրջափակման մեջ մտնենք։ Սա դե տեղյակ եք, թե Վրաստանում էլ ինչ կկատարվի մեր հայ բեռնափոխադրողների համար։ Հիմա պարոն Խուդաթյանին եք սպասում։ Դե տեսնենք ով կա հարկ համար է։ Տեսնենք, հա իհարկե։ Մարդիկ շատ լավ է, կաշխատին։ Օգնել են, արդեն փոփոխություններ նկատում ենք այն կողմից։ Դե շոֆերներին, վարորդներին, փոխադրողներին չեն նեղացնում։ Ստեղ մենակ հարցը վարորդները չէ, ժողովուրդ։ Օրինակ գյուղացին պամիդոր վարունգ կմշակե, եթե ինքը չկրցավ արտահանել, շոֆերը չկրցավ վդիկ տաներ, պարզ բան է, որ ամբողջ հայ ազգի էներգետիկան կնա կաթվածահար լինի։ Դրա համար օրհասական վիճակ է, էլի եւս մի անգամ կոչ եմ անում մեր հայ ամբողջ այն մարդկանց, ում ձեռքը հնարավորություն կա, ով կկրնանա այս հարցին ինչ որ մի հատ իրա ձևով լուծում տա, թող ելին, չնայեն քաղաքական հայացքներով, սև ու սպիտակ կամ չգիտեմ ինչ, ուղղակի մեր փրկությունը Գարեգին Նժդեհ, եթե կարդացել եք, գիտեք, մեր փրկությունը մեր միասնության մեջն է, հերիք է։ Ամեն մեկս մեր կողքերով ապրենք, նայենք, որ մեզի նեղություն չեն տա։ Ես պրոբլեմ չունեմ, բայց ստեղ եմ։ Սա օրը, եղավ քանի օր է ստեղ ենք։ Հիմա տարբեր պաշտոնյաների անուններ եք տալի, որ ցանկանում եք Մհեր Գրիգորյանին հանդիպել։ Ես անուն չեմ տվել։ Ես անուն Ձեր չեմ։ մյուս Դե մենք կփորձենք, Նշեց, տեսնենք։ Հիմա հստակություն կա, ինչ քայլ պետք է այսօր անեք։ Հստակություն մեր քայլը էլի կկրկնեմ, ժողովուրդ ջան, մենք քաղաքականությունից հեռու ժողովուրդ ենք, մասսա ենք, մենք մեր աշխատանքի տերն ենք։ Մենք փորձում ենք օգնել մեր հայ ժողովրդին, մեր բեռնափոխադրողներին, մեր բիզնեսմեններին։ Եթե մենք չաշխատանք, խանութներում շատ բաներ դեֆիցիտ կդառնան։ Դե կտկան բան է, ուրիշ ոչ մի բան։ Հիմա այստեղ ստորագրահավաք են իրականացնելու։ Պահանջը ո՞րն է։ Եվ Եվս մեկ անգամ եմ կրկնում, իհարկե ստորագրել են, կդուր մեջը բան չկա, պահանջը պարզ, եւս մեկ անգամ չկրկնեմ, պարզ։ Պարզ մեր քայլերի համար է, որ մենք ստեղ ենք։ Մեր ձայնը հասանելի է։ Մեր համար է, որ մենք ստեղ ենք, ուրիշ ոչ։